համապատասխանեցրու անկյուններն իրենց աստիճանային չափերի հետ։ Ահա այստեղ ունենք ձախ կողմում ունենք աստիճանային չափերը 30 աստիճան, 60 աստիճան, 90 աստիճան և 180 աստիճան։ Իսկ աջ կողմում ունենք տարբեր տեսակի անկյուններ։ Տեսնենք, թե այս անկյուններից յուրաքանչյուրը ինչ աստիճանի անկյուն է։ Սկսենք երևի 180 աստիճանից, դա ամենահեշտն է։ 180 աստիճանի դեպքում մենք ունենք փռված անկյուն, այսինքն այնպիսի անկյուն, որի մի կողմը մյուս կողմի շարունակությունն է։ Իսկ նման անկյուն է ահա սա։ Ուրեմն դնենք 180 աստիճանի դիմաց։ Հաջորդը 90 աստիճանն է։ 90 աստիճանի անկյան դեպքում անկյան կողմերն իրար ուղահայաց են, այսինքն մեկը ուղիղ բարձրանում է դեպի վեր կամ իջնում է դեպի ցած, իսկ մյուսը շարունակվում է դեպի աջ կամ դեպի ձախ։ Իսկ նման անկյան տեսակ է, օրինակ է ահա սա։ Ուրեմն սա էլ 90 աստիճանի անկյուն է։ Շատ լավ, ունենք 60 աստիճանի անկյուն և 30 աստիճանի անկյուն։ Այս երկու աստիճանային չափերով անկյուններն էլ սուր անկյուններ են։ Իսկ ինչպես որոշենք այս երկուսից որը կլինի 60 աստիճան, իսկ որը 30։ 30-ը 60-ից փոքր է, այսինքն 30 աստիճանի անկյունը ավելի փոքր բացվածք կունենա, քան 60 աստիճանի անկյունը։ Ահա սա ավելի փոքր է բացված, քան այս անկյունը։ Նշանակում է, սա կլինի 30 աստիճանի անկյուն, իսկ սա էլ 60 աստիճանի անկյուն։ Ստուգենք։ Այո, ճիշտ է, անցնենք հաջորդին։ Որ աստիճանային չափին է այս անկյունն ամենամոտը։ Ահա ունենք նման մի անկյուն։ Քանի որ փոխադրիչ չունենք, չենք կարող հստակ ասել, թե ինչ աստիճանային չափ ունի, բայց կարող ենք ասել, թե մոտավորապես ինչ աստիճանային չափ ունի։ Ունենք 90 աստիճան։ Սա 90 աստիճան լինել չի կարող, քանի որ 90 աստիճանի դեպքում անկյուններից մեկը ուղիղ բարձրանում է վեր կամ իջնում է ցած, իսկ մյուսը շարունակվում է դեպի աջ կամ դեպի ձախ։ Եվ սա 90 աստիճանից մեծ անկյուն է։ 180 աստիճան։ 180 աստիճանի դեպքում ունենք փռված անկյուն, այսինքն անկյան կողմերից մեկը մյուսի շարունակությունն է։ Սա 180 աստիճան էլ չէ։ 135 աստիճան։ 135 աստիճանի անկյունը բութ անկյուն է, այսինքն 90 աստիճանից մեծ անկյուն։ Կարծես է սա կարող է լինել մեր պատասխանը։ Իսկ 45 աստիճան։ 45 աստիճանի անկյունը 90 աստիճանից փոքր անկյունն է, այսինքն սուր անկյուն, բայց մենք այս դեպքում ունենք բութ անկյուն։ Նշանակում է, այս անկյունը ավելի մոտ է այս 4 տարբերակներից 135 աստիճանին։ Ստուգենք։ Այո, ճիշտ է, շատ ապրեք։